մեր պատկերացումով ոսովեն, որ բավական սպարիչ կերպով ներկայացնել մեր կազմակերպության գործելաոճը, ինչպես է աշխատում այս իրավիճակում կազմակերպությունը, նաև այն մանրուքները, որոնք կարող են ոչ պատշաճ կերպով հասկացվել և հրիմբռման առիթ հանդիսանալ այն դեպքում, երբ որ մեր կազմակերպությունը որոշակի ձևաչափով աշխատանքներ տանելով հասցեագրում է խնդիրները, որոնք տեսնում է, որոնցում ինքը հայտնվում է նաև, և այս պարագայում բնականաբար կային որոշակի պահանջներ նախաձեռնող խմբի կողմից, որոնք մենք բացատրեցինք, թե ինչու կազմակերպությունը իր գործելաոճից ելնելով չի կարող բավարարել, սակայն միևնույն ժամանակ փորձել ենք հավաստիացնել, որ մեր աշխատանքը տևական է, ընթացիկ է, և համաձայն մեր հանձնագրի, համաձայն մեր գործելաոճի, մենք փորձում ենք կողմերի հետ գտնել հնարավոր լուծումներ, որոնք կարողանան ապահովել մեր աշխատանքի ընթացքը, հետագա ընթացքը, որ այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ կասեցված է։ Մենք հասցեագրել խնդիրները, որ ասում եք, և ինչ ձևաչափի մասին։ Ինչպես միշտ մենք ասում ենք, հասցեագրվում են ցանկացած մարդասիրական խնդիրներ բոլոր որոշում կայացնողներին կողմերում, որոնք պատասխանատու են աճի միջանցքով մեր ընթացքի համար։ Դրանք, այսինքն, միջազգային կազմակերպություններ են, ՄԱԿ-ն, ՅՈՒՆԻՍԵՖ-ը։ Չէ, դրանք իշխանություններն են, առաջին հերթին երկրների, որոնք ներգրաված են այս իրավիճակում։ Իհարկե, կա որոշակի և ընթացիկ մեր երկխոսությունը նաև միջազգային հանրության անդամների հետ, որը նույնպես կոնֆիդենցիալ բնույթ է կրում, հաշվի առնելով մեր կազմակերպության գործելաոճը, սակայն առաջին հերթին ցանկացած խնդիրները և ցանկացած հարցերը, որոնք մենք հասցեագրում ենք և որոնք վերաբերում են մարդկանց, նաև մեր աշխատակազմին, ինչպես գիտեք, մենք Լեռնային Ղարաբաղում ունենք գրասենյակ, որը աշխատում է բոլոր տարիներ այս ընթացքում, բնականաբար մեր համար շատ կարևոր է, որ առաջին հերթին լսելի դարձնենք մեր մոտեցումները և կարողանանք լուծումներ և համաձայնություններ գտնենք հենց ամիջապես են իշխանությունների մոտ, որոնք պատասխանատու են այս ամբողջ իրավիճակում մարդասիրական տեղաշարժի և մարդասիրական գործունեության համար։ Կարմիր Խաչի աշխատակիցների ձեռքից արևանդում են մարդում, և դա որևիցե, այսպես ասած, դրա դեմ որևիցե գործառույթներ առավելագույն ինչ դուք կարող եք անել, աշխատել Ալիևի վարչակազմի հետ կամ անձամբ ինքնավարի հետ, նրանից պահանջելով այդ մարդուն վերադարձնել, սա է մեր առավելագույն մեր, չգիտեմ, մեր կազմակերպության մասին, երբ որ խոսում ենք միայն պետությունների ղեկավարների, որոշում կայացնողները հենց նրանք են, իսկ ո՞ւմ հետ ուզում առաջարկում են մեզ աշխատել։ Մենք անկախ կազմակերպություն ենք, մենք աշխատում ենք մեր երևի չգիտեք մեր կազմակերպության մասին, մենք ունենք մարդկանց, որոնք շատ լավ գիտեն մեր կազմակերպության մասին, մեր կազմակերպությունը չունի որևէ ենթակայություն, որևէ այլ կազմակերպության, մենք անկախ, անկողմնակալ, չեզոք կազմակերպություն ենք, որի բացառապես մարդասիրական առաքելությունը ուղղված է կողմերի հետ գտնելու հնարավորություններ կոնֆլիկտներից տարապող մարդկանց օգնելու որոշակի լուծումներ գտնել և իրենց մարդասիրական օգնություն ցուցաբերել և պաշտպանել։ Բնականաբար մենք գործում ենք բավականին լուրջ, որտեղ ենք, որ մենք աշխատում ենք, համինի դա Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի, Ադրբեջանի պարագայում, մենք աշխատում ենք քաղաքական որոշակի միջավայրում, որը մնալով բացառապես նեյտրալ, բացառապես մարդասիրական հենքի վրա, մենք հասցեագրում ենք խնդիրները, մարդկանց հետ ծագող խնդիրներ, որոնք ամեն օր են ծագում, երևի պատկերացնում եք, որ ամենաբարդ քաղաքական իրավիճակներից դա հակամարտությունն է իր հետևանքներով։ Մնալով բացառապես նեյտրալ, մենք աշխատում ենք գտնել լուծումներ, բայց մենք չենք գտնում լուծումներ փնտրելով նրանք որևէ այլտեղ, քան հենց ամիջապես ընտեղը, որտեղ նրանք տեղի ունեն։ Եվ դրա հենց հետ կապված, և դրա դա է պատճառը, և որ մեր հասցեագրված իշխանությունները առաջին հերթին և միանգամայն դրանք այն իշխանություններն են, որոնք ներգրաված են այս կառույցների հակամարտության կամ հետ հակամարտային իրավիճակում։ Իսկ նրանցից ավել, ինձ թվում է, շատ քիչ կարող է որոշում կայացնող պատկերացնենք, որը կարողանա օգնել լուծումներ գտնել այս կանոնի հարցում որոշակի։ Չի կարծում, որ նման դեպքում ձեր գործառույթները ուղղակի կսպառվեն լաշ։ Շատ բաներ մենք քննարկում ենք և բնականաբար շատ հարցերում մենք ունենք մարդասիրական մեր մոտեցումները, բայց մենք չենք հանրայնացում նրանց, չենք հնչեցնում մտահոգությունները, որոնց մասին մենք մի քանի անգամ նշանենք նաև մեր հաղորդագրությունների մեջ այս ընթացքում, լինեն դրանք պրեսելիզի տեսքով և վերջին մեր Twitter-ի կենտրոնակայանի կողմից թողարկած հաղորդագրության մեջ վկայում է այն մասին, որ մենք բնականաբար շարունակում ենք մեր երկխոսությունը կողմերի հետ, փորձելով հնարավոր ուղիներ գտնել, որպեսզի մեր մարդասիրական աշխատանքները կարողանան
տեղի ունենալ եւ շարունակվել, ոնց որ իրենք շարունակվել են դեկտեմբերից ի վեր ապահով պայմաններում։ Այսպես։ Ну, այսպես մենք չունենք տեղաշարժ։ Իրականում շատ հարցերում մենք լինելով պատրաստական, նաև մենք աշխատում ենք ծերտ այն կառույցների հետ, որոնք պատասխանատու են թե բուժառների համար, եւ թե այլ հարցերի մարդկանց համար, եւ մենք փորձում ենք մշտապես լինել կապի մեջ իրենց հետ, որովհետեւ մենք չենք կարող բուժառներին անհրաժեշտ այս պահին տեղափոխել, սա մեր որոշումը չէ։ Մենք դա որոշում ենք պատկան մարմինները, որոնք եւ պատկերացում ունեն իրենց մոտ քանի հոգեբուժվում, որոնք ունեն կարիք տեղափոխելու։ Եվ բնականաբար այդ մարդիկ կան եւ սպասում են իրենց հերթին։ Մենք պատրաստական ենք, սակայն մենք ունեցել ենք եւ հիմա առավել եւս ունենք որոշակի ընդհանրակարգերի ճշտման եւ հստակեցման կարիք, որպեսզի կարողանանք շարունակել դառնալ ապահով պայմաններում։ Բնականաբար իրավիճակը հաշվի առնելով մենք չենք կարող նախ եւ առաջ ասել ոչի այլևս չկան նման կարիքներ։ Կարիքները կան եւ կարիքները ցավոք շատ եւ դրանց մասին մենք խոսել ենք նաեւ հանրային հարթակում, նաեւ հայտարարել ենք դրա մասին, բայց ինչ վերաբերում է արդեն ինչպես դա պետք է իրականացվի եւ հետեւաբար այս ամենի շուրջ նաեւ քննարկել ենք նախաձեռնող խմբի հետ մոտավորապես հայտնելով մեր մտածումները եւ ինչպես ենք մենք սովորաբար աշխատում, եւ բնականաբար մեր աշխատանքը չի կանգնել այս առումով, բայց մենք չենք կարող եւ որևէ դեպքում չենք աշխատելու առանց ստանալու համաձայնություն բոլոր ներգրաված որոշում կարծես։ Ձեր կամավորներից մեկը քիչ առաջ էստեղ հայտարարեց, որ միջազգային կոնվենցիայով ինչպես չունեք կամավոր։ Այստեղ մեկը հրապարակային ավ հայտարարեց, որ այլևս ձեր կամավորը չէ։ Միջազգային կարմիր հայտարարեց այդ երիտասարդը, որ միջազգային կոնվենցիայով դուք իրավունք ունեք դիմել աշխարհում եղած ցանկացած ուժային կառույցի, որը կապահովի ձեր անվտանգությունը, տեղաշարժի, ակամարտության գործում եւ այլն։ Կա արդյոք նման բան իսկապես եւ արդյոք դուք փորձել եք ձեռնարկել։ Մեր հանձնագրով եւ մեր համաշխարհային պրակտիկայով եւ մենք երբեք չենք ուղեցվում որևէ զինված կարող եք դիմել։ Մենք իրավունք չունենք այսպես աշխատել։ Այսինքն մեր գործընթացը չի ընդհանրում ուղեկցվել զինված որևէ խմբի կամ զինված որևէ խմբավորման բանակի եւ այլն։ Սպառնալիքի դեպքում մենք չենք աշխատում, քանի որ մենք աշխատում ենք միայն գտնելով հնարավորություն, գտնելով համաձայնություն բոլոր կողմերի հետ։ Սպառնալիքների դիրույթը մենք չենք գործում։ Մեգաֆորինի անցակետում նաև ձեր աշխատակցին են ուժ գործադրել եւ թույլ չեն տվել, որ նա նստի մեքենա Արցախցի տղամարդու հետ։ Այս դեպքում ո՞րն է ձեր գործողությունները, ձեր աշխատակցին։ Ես չեմ կարող մեկնաբանել բովանդակային մասով, թե ինչ է տեղ ունեցել դեպքի վայրում, այսպես ասած, ես կարող եմ միայն ասել, որ ցանկացած խնդիրներ, որոնք ծագում են մեր աշխատանքի ընթացքում, կոնֆիդենցիալ կերպով քննարկվում են անմիջապես հնարավոր խախտողի հետ, կամ ասենք կողմի հետ, որը պատասխանատու է այս կամյուս իրավիճակի համար։ Բայց երբեք դուք չեք տեսնի, որ մենք մանրամասը բովանդակային մասով կիսում ենք հանրության հետ աշխատանքի խնդիրների հետ, որոնք ծագում են այդ ընթացքում, որովհետև մենք նաև համարում ենք դրանք ոչ արդյունավետ մեր աշխատանքի ընթացքում։ Նաև դա մեր գործելաբուժի ոչ մեծ չի մտնում։ Մենք բացառապես նեյտրալ գործելաբուժ ենք ձևավորում, ոչ թե նեյտրալ, այսինքն մեծ միևնույնը, հա, այսինքն նեյտրալ այն բանով, որ դա հանրային քննարկման ենթակա չէ, որտեղ լուծումները մենք չենք փնտրում հանրային հարթակում։ Լուծումները մենք փնտրում ենք հենց այնտեղ, որտեղ որ մենք կարող ենք քննարկել հարցերը փակ շրջանում, բայց փորձել գտնել լուծումներ, որովհետև նրանք ում հետ մենք խոսում ենք, նրանք են պատասխանատու եւ նրանք կարող են խնդիրների լուծումներ առաջարկել եւ բերել ինչ որ մի հաղորդման։ Արցախյան տղամարդու ռուստրը քիչ առաջ մաթի գրասենյակի մոտ հայտարարել էր, որ իրենք չեն խոսել
իրենց հոր հետ, չնայած դուք ձեր այդ հարցության մեջ ասել եք, որ կապ են հաստատել հարազատների հետ, եւ ինքը անգամ չգիտի իր հայրը ողջ է թե ոչ։ Հիմա դուք կարող եք վստահեցնել, որ նա ողջ է։ Ես կարող եմ վստահեցնել, որ մեր հայտարարության մեջ նշել ենք, որ անձին մենք տեսակցել ենք նույն օրը, երբ որ նա ձերբակալվել է, նույն երեկո, մեր պատվիրակները, իդեպ արտասահմանցիներ, որոնց թվում մեկը պատվիրակի լուսը բժիշկ, արտասահմանցի մեր կոլեգաները տեսակցել են անձին Ադրբեջանում, եւ այդ տեսակցության ընթացքում տրվել է հնարավորություն կապ հաստատել ընտանիքի հետ։ Կյանքի մտանք սպառնում է, թե ոչ, ինչ են այլ մանրամասներ մենք չենք կարող հաղորդել հանրային հաղորդակցությամբ։ Իսկ ինչ վերաբերում է ընտանիքի հետ շփումների, բնականաբար առաջին հերթին մեր տեսակցության մասին տեղակայում է ընտանիքի անդամները, անմիջական ընտանիքի անդամները, այնուհետև մենք կարող ենք շատ քիչ ներդրումներով քսվել նաև հանրության հետ, եւ այն ինչ որ մենք նկատում ենք մեր տեսակցությունների ժամանակ, ինչպիսի նկատառումներ ունենք եւ ինչպես ենք մենք դրան ուժասած հետեւում եւ հաջորդ մեր տեսակցության ժամանակ փորձում եթե կարիք կա շփվել, այս ամենը հանրային քննարկման ենթակա թեմա չէ։ Երեք պատրաստվում ես տեղնալ։ Ես որովհետև ուզում եմ բարձրանալ, եւ եթե կարիք լինի նորից ինչնելու, դուք կարող եք ինձ ակնարկել։ Եթե կարիք լինի, հա, ես պետք է բարձրանամ, եթե